Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հավաքագրած փաստերը, Հայաստանի գյուղերի անմիջական հարևանությամբ ադրբեջանական զինված ծառայողների անօրինական տեղակայումների և անօրինական ամրացման վերաբերյալ. Այս լուսանկարներում ադրբեջանական զինված ծառայողներն անօրինական ամրացման աշխատանքներ են իրականացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2000 թվականի դեկտեմբերի 31-ի որոշմամբ ու պետական սահմանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով Հայաստանի օրինական գրանցված գործարար ընկերությանը 30 տարի ժամկետով 200 հեկտար հողատարածքում Սոտքի լեռնանցքում։ Հայաստանի Հանրապետության կառավարության նշված որոշման հիման վրա Հայաստանի Հանրային Ծառայությունները կարգավորող հանձնաժողովը 2018 թվականի մայիսի 16-ի որոշմամբ մինչև 2039 թվականի մայիսի 16-ը ընկերությանը տրամադրել է էլեկտրական էներգիայի հզորության արտադրության լիցենզիա։ Նշված 200 հեկտար հողատարածքից 75 հեկտարի վրա ընկերությունը կառուցել է 2 հողմակայան, որի վարձակալության իրավունքը նույնպես գրանցվել է Հայաստանի Հանրապետության կադաստրի կոմիտեյում։ Գործարար ընկերությունը նշված տարածքում, այդ թվում Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզ, Գեղամասար համայնք, Գյուղ Սոտք, 9-րդ խճուղի օրինական հատկացված հասցեում իրականացրել է ենթակառուցվածքների աշխատանքներ։ 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբերի պատերազմից հետո, նոյեմբերի 25-ին, ադրբեջանական զինված ուժերը զինվորական տեխնիկայով ու զինված ծառայողներով ներխուժել են ընկերության տարածք և աշխատակիցներն այլևս չեն կարողացել մուտք գործել այդ տարածք։ Արդյունքում գործարար ընկերությունը զրկվել է իրենց հատկացված Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Գեղամասար համայնքի Սոտք գյուղի ողջ 200 հեկտար հողատարածքն օգտագործելու, 75 հեկտար տարածքի վրա կառուցված հողմային էլեկտրակայանից, 2 հողմակից, ու դրանով ընկերությանը պատճառվել է մոտ 5 միլիոն ԱՄՆ դոլարի չափով վնաս։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հավաքագրած այս փաստերը դրվել են նաև ընկերությանը պատճառված վնասը հատուցելու ադրբեջանական անօրինական արարքների վերաբերյալ միջազգային պահանջների ու զեկույցների հիմքում։ Անօրինական տեղակայումների ու անօրինական ամրացումներից բացի, ադրբեջանական զինված ծառայողները հենց այդ վայրից պարբերական նշանառության ու գնդակոծության տակ են պահում Հայաստանի Հանրապետության գյուղերը։ Մարդիկ զրկվել են հեկտարներով արոտավայրերից և խոթարքներից օգտվելու, ինչպես նաև անասնապահությամբ զբաղվելու հնարավորությունից։ Մարդիկ զրկված են ընտանիքի եկամուտի աղբյուրներից, ինչն էլ հանգեցրել է անվտանգության հարցերին զուգահեռ սոցիալական խնդիրների կտրուկաճին։ Ադրբեջանական զինված ուժերի հանցավոր արարքների պատճառով կոպտորեն ոտնահարված են Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի Գեղամասար համայնքի Սոտք և մյուս բնակավայրերի բնակիչների կյանքի ու առողջության, անվտանգ ու խաղաղ ապրելու, սեփականության կենսական իրավունքները։